Ֆրանսերեն, երրորդ դասարան, դաս 6. Սովորում ենք F, C եւ E տառերը։ Ֆրանսերենում E տառը սովորաբար չենք կարդում, հատկապես այն դեպքերում, երբ գտնվում է բառավերջում։ Բայց կան բառեր, որոնց մեջ պետք է կարդանք, այդ բառերում E տառը շեշտված է։ Ընտապի, գորգ, ընբեղե, բերետ, ընբյուֆե, պահարան։ Սիտարը կարդացվում է Ս, Է և Ի տառերից առաջ։ Մերսի, ալիս։ Իսկ մերսի, ալիս բառերը միասին կթարգմանենք շնորհակալություն, ալիս։ Յուն պլաս, հրապարակ։ Ընբյուֆե, պահարան, ընտապի, գորգ, մերսի, շնորհակալություն, ալիս, Սեսիլ, Դենիս, ֆերմ, ագարակ, ֆորմ, ձև, յուն պորտ, դուր, յուն պլաս, հրապարակ, դեսին, նկարում է, ֆերմ, փակում է, ընտապի, գորգ, ընբյուֆե, պահարան, ընբեղե, բերետ։ Դեսին, նկարում է, Սեսիլ դեսին յուն պողտ, Սեսիլը նկարում է դուր, լյուսի դեսին ընլի, լյուսին նկարում է մահճակալ, ալիս դեսին ընտապի, ալիսը նկարում է գորգ, նադին դեսին ընբեղ է, նադինը նկարում է մի բերետ։ Բաժություն 1. Ասա ճանապարհորդների անունները. Պոմ, տաս, բալ, լետխը։ Վարժություն 2. Գուշակիր, թե ինչ կա պարկում։ Ըն լիվղը, յուն վեստ, յուն պոմ, յուն բալ, յուն լետխը։ Վարժություն 3. Կազմիր նախադասություն։ Սեսիլ տեսին ընտապին։